Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականների հերթական թողարկումն է բարեցզի։ 10 օգոստոս Արևմտյան Հայաստանի Երևանյան ներկայացուցչությամբ տեղ ունեցավ Սևի ընթաշնակերին 104-ամյակի նվիրված հիշարժան Զում հանդիպում։ 10 օգոստոս տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակ Կարմեն Հրիսահակյանի ելույթը։ Արևմտյան Հայաստանի զավակները Փեն Փախտիկյան։ Հնդկաստանի մեջ անդարձ է կատարված Արցախին հայկական պատմամշակութային ժառանգության սպառնացող վտանգներուն։ Փակուն զորած քարեր բնակատեղի արգելոցը կներկայացնեն որպես հին Ադրբեջանին տարածք գտնվող հուշարձան Քեղարդ հիմնադրամը կհասանք է։ Նոր սեսիա արդեն անհարմար կզգամ խոսի Շուշիի գորգերու մասին, կստացվի կխնդրեմ, որպեսզի մշակութային արժեքները պահպանեն Վարդան Աստադրյան։ Աջակցին Արևմտյան Հայաստանի պետական հեռուստագայանին։ 10 օգոստոս Արևմտյան Հայաստանի Երևանյան ներկայացուցչության մեջ տեղ ունեցավ Սևին Թաշնագին 104-ամյակի նվիրված հիշարժան Զում հանդիպում։ Այս հանդիպումը նվիրված էր հիշեցնելու և ամրապնդելու Սևին Թաշնագինի պատմական նշանակությունը և անոր նպատակը հայ ժողովրդի իրավունքներու պաշտպանման հարցին մեջ։ Հանդիպանը ելույթ ունեցան Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանն ու իր ելույթը ներկայացուց ֆրանսերենով։ Իր խոսքի մեջ պարոն Աբրահամյան կարևորեց Սևին Թաշնագինին որպես հայ ժողովուրդ արդարիրավունքներու վերականգնման հիմնական հենարանը, անընդգծեց, որ հայերը երբեք չպետք է մոռնան իրենց պահանջադիրությունը և պետք է շարունակեն պայքարել իրենց իրավունքներու համար։ Ելույթ ունեցան նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիգին Լիդիա Մարկոսյան և Ազգային ժողովի նախագահ Տիգին Նիլի Հարությունյան, ովքեր անդարձան Սևի Թաշնագինին արդիականությանը և կարևորեցին այն որպես միջազգային իրավունքի փաստաթուղթ, որը մինչ օրս մնացած է անավարտ և իրականացմանը սպասող։ Քիլերմո Գարամանյանով նույնպես հանդես եկավ ելույթով իսպաներենով ընդգծեց միջազգային հարության ուշադրության կարևորությունը Սևին Թաշնագինին վերաբերյալ։ Հանդիպումը ամփոփեցավ հայ ժողովրդի իրավունքներու վերականգնման անհրաժեշտության և միասնության կարևորության շեշտադրմամբ։ Սևին Թաշնագինը կմնա հայ ժողովրդի արդար պահանջներու իրականացման իրավական փաստաթուղթ, որը շուրջ պետք է համախմբվել և միասին պայքարել։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակ Արմեն Հիսահակյանը հաթարցած է Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիգին Լիդիա Մարկոսյանի ելույթին, ով շնորհավորած Եկիլիկյո անկախության 104-րդ տարեդարձ և ներկայացած Եկիլիկյո պատմական անցյալը մանրամասն անդառնալով անկախության պատմությանը։ Տիգին նախագահ կարևորած Եկիլիկյո հաստակրական պայքարը և ադոր նշանակությունը հայ ժողովրդին համար, խոսնակը հիշատակած է Վեսթերն Արմենիա ամսագրի մասին, որտեղ անդարձ է կատարված 2004 թվական Շուշիի մեջ Արևմտյան Հայաստանի հայերու ազգային խորհրդի գազմավորմանը, 2007 թվական Ստեփանակերտի մեջ Արևմտյան Հայաստանի բնիկ հայերու իրավունքներու հռչակագիրին, 2011 թվական Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանի գլխավորությամբ Արևմտյան Հայաստանի կառավարության ստեղծմանը։ Երբեք չմոռնակ, որ պարտական եք մարդոց, դուք աշխատիկ ոչ թե անոնց համար, ովքեր ձեզի կվճարեն, ոչ թե խմբակրի աղբյուրներու ընկերներու համար և ոչ հարգայառային համար, դուք աշխատիկ ձեր լսարանին համար։ Պեն Փախտիկյան ականավոր ամերիկացի լրագրող Փախտիկյաններու ընտանիք է, որ վերաբրած է ցեղասպանությունը։ Պեն երեխա, երբ ընտանիքը փրկվելով զանգվածային սպանությունները տեղափոխվեցա Միացյալ Նահանգներ, լրագրողին Գալերան սկսած է, երբ անաշխատանքի անցավ Washington Post թերթին մեջ։ Ժամանակի ընթացքում Փախտիկյան դարձավ խմբագրի օգնական, այս տարիներում Փախտիկյան մեծ ներդրում ունեցավ Պենտակոքին փաստաթուղթերով հրապարակման նախապատրաստման գործին մեջ։ Հոդվածի շարունակությունը կնարկարծվեց Նյութին Գայքը։ Հնդկաստանի մեջ Հայաստանի Հանրապետության տեսպան Վահագն Աֆյան հանդիպում ունեցած է Հնդկաստանի մշակութային կապերու խորհրդի գլխավոր տնօրեն Կումար Թուհինին հետ։ Հանդիպանը շատ ձեն Նյու Դելհիին մեջ գայացած ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության կոմիտեի 46-րդ շրջանի շրջանակները հայ նկարիչ Սարգիս Խաչատուրյանի անջատայի քարանձավներով ուրմնանկարները պատկերող ստեղծագործություններու Հայաստանի ներկայացուցած հարակից ցուցահանդեսին մասին։ Քննարկված են համատեղ քանդվում գրթամշակութային միջոցառումներու առաջիկա կազմակերպմանը վերաբերող հարցեր և նախաձեռնություններ, անդարձ է կատարված նաև Արցախի հայկական պատմամշակութային ժառանգության սպառնացող վտանգներուն։ Փակուն կշարունակե պետական խողովակներով տարածել Արևմտյան Ադրբեջան կեղծի եզրույթը։ Այս անգամ Թիրախին վրա փակվեն դուրսապրող ադրբեջանցի և այլ ազգի երիտասարդներն են։ Այսօր մասին հայտարարությունների տարածած Քեղարդ գիտավելուծական հիմնադրամը, որի մեջ մասնավորապես կասվի. 06 օգոստոսի փերթորի մեջ Սփյուռքի երիտասարդության 5-րդ ամառային ճամբարին շրջանակները, որոնք կմասնակցեին աշխարհի 60 երկրներու շուրջ 115 երիտասարդներ, տեղ ունեցած Արևմտյան Ադրբեջանի համայն կազմակերպության ղեկավարության հանդիպումը ճամբարականներուն հետ։
Այս Հայդար Ալիև հիմնադրամի և Ադրբեջանի Հանրապետության Սփյուռքի հետ աշխատանքի պետական կոմիտեի կողմեն կազմակերպված հերթական միջոցառումներ։ Հանդիպման ընթացքը Արևմտյան Ադրբեջան համայն կազմակերպության անդամների ելույթ է ունեցած Հայաստանի Հանրապետության տարածքին հանդեպ ադրբեջանական բացահայտ նկարտումներու Արևմտյան Ադրբեջան կեղծ թեզին մասին։ Միջոցառումը ցուցադրված է մոդիգեն հայացք Արևմտյան Ադրբեջանի վավերագրական ֆիլմը լուսանկարներու սահի գաշար, որտեղ Հայաստանի Հանրապետության պատմաճարտարապետական հուշարձանները բնական լանդշաֆտները ներկայացված են որպես հին ադրբեջանական։ 2020 թվականի Արցախի 44-օրյա պատերազմի նատեն Շուշիի գորգերու թանգարանի տնօրեն Վարդան Աստադրյան ադրբեջանական ոչնչացում են գրցած էր փրկել թանգարանի 170 գորգ, որոնք կթվագրվին 17-րդ տարի մինչև 20-րդ տարին սկիզբը։ Հանայեւ փրկածը 30-ն ավելի խեցեղ են։ Վարդան Աստադրյան մեծ դժվարությամբ է ադոնք տեղափոխած Հայաստան, սակայն մինչ օրս Հայաստանի Հանրապետության կառավարությունը հիմնական տարածք չի դրամադրած իրենց մեծ արժեք ներգրավող գորգերը պահպանելուն համար։ Մինչև այժմ գորգերը կպահպանվեն տարբեր վայրերում, ոչ նախորդ տարվա նոյեմբերում գորգերը կգտնվեն Վանաձորին թանգարանի մեջ, սակայն այնտեղ էլ հանած են այժմ մասնավոր տարածքին վրա կպահվեն մինչև գորգերի ատոնց հետագա ճակատագիրը։ Հիմա գորգերը կգտնվին մասնավորին տարածքը, հոնը կպահենք մինչև հասկանանք ինչը լալու է։ Նոյեմբերին վերջինսին, որ գորգերը հանեն Վանաձորին թանգարանի կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունն ալ կհրաձայնեն ոչալ կպատասխանեն։ Արևմտյան Հայաստանի հեռուստակայանը հավատարիմնալով սկզբունքներուն և հեռուստադիտողը կշարունակեին անխափան աշխատանքը նոր մոդեցումներով։ Ինչպես արդեն գիտեք, մեր հեռուստակայանը ինքնագովազդով չի զբաղվեր, անոր միջոցով գերարցակվին գլխավորապես Արևմտյան Հայաստանի պատմության, ներկան և ապագան վերաբերող քաղաքական և ընդհանրապես ինչպես նաև տարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մեկ թափանցիկ և հասարակ գերբոգ ներգրավեցինք նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահին կառավարության ազգային ժողովի և մյուս կառույցներու քաղաքական անցուցարձը։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությամբ հեռուստական հնարավորություն առավելի կընդլայնվին ու կամրապնդվին։ Մենք ուժեղ ենք միասին։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյապ։